Սիրիայում ռումբեր են պայթում, արյուն է հեղվում արդեն 4 տարի։ ՄԱԿ-ի վիճակագրությունը դաժան է. 220,000 զոհ, որից 11,000-ը երեխա, 4 միլիոն փախստական, որից 2 միլիոնը երեխա։ Մերձավոր Արևելքի ԵՓՄ-ի հզորագույն պետությունն այսօր մասնատված է։ Ավելի քան կեսը վարչակարգային ուժերը, երկրի արևմտյան հատվածները, հարավային եւ հյուսիսային որոշակի հատվածներ, երկրի արևելյան հատվածները եւ հյուսիսարևելյան որոշակի հատվածներ տնօրինում են Իսլամական պետություն ահաբեկչական կազմակերպության զինյալները, հյուսիսային որոշ շրջաններ փաստացի գտնվում է քրդական վերահսկողության ներքո, հյուսիսարևմուտքում, ինչպես նաեւ հարավում հարավարևմուտքում առանձին շրջաններ տնօրինում են տարաբնույթ խմբավորումների կողմից, ՀԿ կառավարական խմբավորումների։ Արաբագետի տվյալներով Սիրիայում այսօր մոտ 1000 տարատեսակ զինված խմբավորում կա։ 4 տարի անց, չնայած միջազգային հանրության ջանքերին, փորձագետը խնդրի քաղաքական կարգավորման հեռանկար չի տեսնում։ Պատճառներից մեկն այն է, որ արտաքին հիմնական խաղացողները, Ռուսաստանն ու Արևմուտքը, լուրջ հակասություններ ունեն ուկրաինական հարցում։ Սիրիայում ջանքերն ավելի ձևական են։ Թեպետ Ռուսաստանը փորձում է որոշակի նախաձեռնողականություն հանդես բերել քաղաքական կարգավորման հարցում, սակայն այս բոլոր գործողությունները զուտ այսպես ավելի շատ ձևական բնույթ են։ Վաշինգտոնի գլխավորած ՀԿ-ահաբեկչական կոալիցիան իր հերթին ընտրողաբար է աշխատում, ուժերը կենտրոնացնելով ավելի շատ Իրաքում, նկատում է Արաբագետը։ Մեկ տարի առաջ այս օրերին հարձակման ենթարկվեց հայաբնակ Քեսաբը։ Ճիշտ է, հայերի մեծ մասը վերադարձել է, կյանքը ճիշտ է շատ մտել է հունի մեջ, սակայն փորձագետի կարծիքով երաշխիք չկա, որ նոր հարձակում չի լինի։ Թուրքիան էական շահեր ունի Թուրքիայի հյուսիսի հետ կապված, այդ թվում նաև տվյալ շրջանի հետ կապված։ Սիրիական ՀԿ-կառավարական ուժերը, որոնք բավականին այսպես, որոնց դիրքերը համեմատաբար բավական կայուն են Քեսաբի հարևանությամբ, Քեսաբից դեպի արևմուտք Իդլիբ կոչվող նահանգում։ Մյուս հանգամանքը, որ խոցելի է դարձնում Քեսաբը, Լաթաքիայի հիմնական բնակիչները ալավիներ են, ինչպես եւ Բաշար ալ-Ասադը։ Արկադի Գրիգորյան, Գևորգ Մանուկյան, Գևորգ Նահապետյան, այսօր։